աշխարհում տարբեր երկրներում այս պահին պատվաստանյութերի փորձարկումներ են անցկացնում, Ռուսաստանում օրինակ ավիֆաֆիրը, ԱՄՆ-ն էլ կարծես թե այս պահին ռեմդեսիվիրի վրա է հույսը դնում, դուք մինչ այդ խոսում եք մոդեռնա ընկերության փորձարկումների մասին։ Մենք ինչ-որ երկրի կամ կազմակերպության հետ որևէ պայմանավորվածություն ունենք հաջողության դեպքում ինչ-որ քանակ գնելու ստանալու վերաբերյալ։ Շնորհակալություն, սակայն ես ուզում եմ հարցի մեջ եղած սխալները ուղղել, որովհետև հարցը ինքնին սխալ է ձևակերպված։ Նշված դեղերը, ավիֆավիրը և ռեմդեսիվիրը պատվաստանյութեր չեն, այլ հակավիրուսային դեղեր են, և երկու տարբեր պրոցեսներ են սրանք՝ պատվաստանյութերի մշակումը և դեղորայքի մշակումը, բայց դրանք երկուսն են զուգահեռ ընթանում են աշխարհում, և մենք երկուսով էլ գործողություններ ենք իրականացնում։ Որպես օրինակ, ռեմդեսիվիրի խմբականակ են գնել, որը մոտավորապես մեկ շաբաթ 10 օրից Հայաստանում կլինի, ավիֆավիրի, ռուսական ավիֆավիրի բանակցություններն ենք տանում, ինչպես նաև ճապոնական և ռուսական ավիֆավիրի բանակցություններ ենք տանում, և ճապոնականից արդեն ստացել ենք, որը հիմա գտնվում է արդեն մեր մոտ և շուտով կսկսվի օգտագործել, և այլ է իրավիճակը պատվաստանյութերի մասով, որը հիմա կներկայացնեմ։ Աշխարհում այս պահին մշակվում է մոտ 200 պատվաստանյութ, որոնցից մոտ 20-ը մեծ շանս ունեն դառնալու վերջնական պրոդուկտ։ Եվ կոնսենսուսային մի իրավիճակ կա, որ արդեն հանրային առողջապահության մասնագետները համարում են, որ ամեն դեպքում պատվաստանյութ լինելու է, այսինքն այդ համոզումը շատ կարևոր է, որովհետև այդ համոզումը եկել է ժամանակի ընթացքում, սկզբում այդ համոզումը չկար, և մենք ավելի մեծ անորոշության մեջ էինք ապրում, մենք բոլորս, ամբողջ երկրագնդում, ոչ միայն Հայաստանում։ Այդ համոզմանը զարգացմանը զուգընթաց երկրները քննարկում են ապագա վերջնական հաստատված պատվաստանյութերի գնման հարցերը, և մոդեռնա ընկերության պատվաստանյութը դրանցից մեկն է, ամենահավանական վերջնական պրոդուկտներից մեկը, բայց միակը չէ, այնտեղ կան խոշոր, ավելի խոշոր արտադրողների ապագա պատվաստանյութեր, օրինակ AstraZeneca-ի, Pfizer-ի, Merck-ի, Sanofi, որոնց պատվաստանյութերը այլ հիվանդությունների դեմ, գրիպի, կարմրուկի, մենք միշտ գնել ենք, այսինքն մենք միշտ օգտագործել ենք աշխարհի լավագույն պատվաստանյութերը, ինչը և շարունակում ենք անել այլ հիվանդությունների համար։ Այս հիվանդության մասով բանակցությունները իհարկե գնում են, բայց դրանք շատ նախնական են, և այստեղ նույնպես արդեն նույնիսկ ապագա պրոդուկտների վաճառքի հարցում անորոշությունները շատ մեծ են։ Անորոշություններից մեկը այն է, օրինակ, որ տարբեր երկրներ ի սկզբանե գնելով դեռ չարտադրված կամ արտադրված, բայց չհաստատված խմբականակներ մեծ, օրինակ, մի երկու օր առաջ մի պարբերական անգլիական գրել էր, որ Մեծ Բրիտանիան գնել է մոտ 60 միլիոն դոզա ապագա պատվաստանյութ իր բնակչության համար մոտ 500 միլիոն ֆունտով, ինչը նշանակում է, որ օրինակ այլ պետությունները դրան հասանելիություն չեն ունենա, քանի որ ենթադրաբար նրանք ուշացել են, և հիմա կարծես թե մի մրցավազքի նման մի բան կա, ինչպես սառը պատերազմի ժամանակ բոլորը փորձում էին նոր զենքեր արտադրել, հիմա էլ մի ուրիշ մրցավազք է, որը բոլորը փորձում են դեռ չարտադրված և դեռ չհաստատված պատվաստանյութերի խմբականակներ գնել, նույնիսկ տարբեր տեղեկություններով գումարը նախապես վճարելով։ Իհարկե, բանակցությունների մեծ մասը գաղտնիության քողի տակ են գնում, սակայն մենք որոշել ենք առնվազն սկսել այդպիսի խոսակցություններ, թե ուղիղ արտադրողների հետ, որից մեկի մասին խոսեցինք, և թե հավաքական գնորդների հետ, օրինակ ինչպիսին է UNICEF-ը, ԱՀԿ-ն, Գավին, որոնք որ կարող են միանգամից 100 երկրի համար գնել մեկ մեծ խմբականակ և հավասարաչափ բաշխել, դա թույլ կտա ապահովել հավասարության, արդարության զգացումը, որ այնպես չստացվի, որ երկիրը ի սկզբանե չի ունեցել օրինակ 500 միլիոն ֆունտ այդքան մեծ խմբականակ գնելու համար, և զրկվի նման կյանք փրկող պրոդուկտից, որը փաստացի միակ բանն է լինելու, որ մեզ թույլ է տալու վերադառնալ առանց դիմակների, առանց սոցիալական հեռավորության կյանքին։ Եվ ես կոչ եմ անում այս ամեն ինչը նայել հատկապես այս լույսի ներքո, որտեղ այլ պարագայում դժվար է լինելու վերադառնալ այդ
մեր սովորական կյանքին։ Շնորհակալություն։ Պատվաստանյութի թեման շարունակելով, Նաիրապազյան H2 լրաբեր, պատվաստանյութերը տարիներով փորձարկում են, հետո նոր կիրառվում կորոնավիրուսի վակցինայից հաշման թամուցում ձեռք բերելու մահացության ցուցանիշների տոկոսների վերաբերյալ ինչ ուսումնասիրություններ են արվել և ինչ արդյունքի են հանգել։ Ես իհարկե այս նման հարցերի ենթատեքստ հասկանում եմ, բայց կարծես թե արդեն պատասխանեցի, թե ինչ պրոցեսում է կորոնավիրուսի մոտ 200 վակցինա և մոտավորապես 20-ը, որոնք որ ավելի մեծ հավանականությամբ կդառնան վերջնական պրոդուկտ։ Պատվաստանյութերը, այո, փորձարկվում էին տարբեր ժամանակահատվածներում, տարբեր տարիներով, եղել են 10 տարի փորձարկված, եղել են 3-4 տարի փորձարկված, սակայն իրավիճակը և գիտական առաջընթացը թույլ է տալիս մեզ փորձարկումները անել ավելի արագ, մեզ նկատի ունեմ ասելով ամբողջ մարդկությանը, և մենք երբեք մեզ չեն կարող դնել դուրս երկրագնդից։ Իսկ փորձարկումները արվում են 3 ֆազայով, առաջի, երկրորդ և երրորդ, փոքրաթիվ մարդկանց վրա, ավելի շուտ նույնիսկ կամ մինչ կլինիկական փորձարկումներ կենդանիների վրա, հետո փոքրաթիվ մարդկանց վրա, տասնյակների, հետո հարյուրների վրա և հետո 10,000 և ավելի մարդկանց վրա, և նրանց արդյունքների ամփոփումից հետո են միայն դրանք ստանում վերջնական գնահատական, երբ որ գնահատվում է 3 հիմնական բան։ Մեկը, ինչքանով են նրանք առաջացնում հակամարմիններ, ինչ մակարդակի և ինչ դոզայով ներարկելու դեպքում, երկրորդը դա անվտանգությունն է, արդյոք առաջացնում է մարդու վրա այլ հետևանքներ, և երրորդը համաճարակաբանական նշանակությունն է, ինչքանով են նրանք իջեցնում տոկոսը վարակվածության, որտեղ մենք ունենք օրինակ հիմա այլ օգտագործող վակցինաները, որոնք կարելի ասել 100% համաճարակաբանական ակտիվությունը իջեցնում են, և մենք փաստացի օրինակ չունենք կարմրուկի որևէ դեպք, բայց կան վակցինաներ, որոնք ինչ-որ տոկոսով են իջեցնում, օրինակ նույն գրիպի վակցինան։ Եվ կրկին անդրադառնալով հարցում ձեր այստեղ նշված մահացության, հաշմանդամության վերաբերյալ արտահայտություններին, ուզում եմ ընդհանրապես ասել, որ բազմիցս նշել եմ և հիմա էլ հաստատում եմ, որ վակցինաները մարդկության պատմության մեջ հայտնաբերված երբևէ ամենաանվտանգ բժշկական միջամտությունն են, ամենաանվտանգ, ավելի անվտանգ, քան օրինակ սննդային թունավորումները, որոնք ավելի շատ մարդ են սպանում, քան վակցինաները, որոնք ընդհանրապես մարդ չեն սպանում, եթե ճիշտ են օգտագործվում, հակացությունները ճիշտ են պահպանվում, և մենք բարեբախտաբար երկար տարիներ որևէ լուրջ կողմնակի էֆեկտ պատվաստանյութերից չենք ունեցել և աշխատելու ենք չունենալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն առավոտ ԵՄ Նելի Բաբայան, պարոն նախարար, կառավարության նիստում հայտարարեցիք կորոնավիրուսի պատվաստանյութ ձեռքբերելու շուրջ բանակցությունների մասին։ Այս հայտարարությունից հետո որոշ շրջանակներ կասկածներ հայտնեցին Մոդեռնայի պատվաստանյութի անվտանգության մասին։ Խնդրում եմ ասել, ինչ տեղեկություններ կան այդ պատվաստանյութի վերաբերյալ դրա անվտանգության, դրա հետազոտության արդյունքների և որակի մասին։ Հասկանալի է, որ պատվաստանյութը ձեր պատրաստի արտադրանք չէ, բայց դուք հայտարարել եք, որ այդ վակցինան ամենահավանական թեկնածուն է։ Ես արդեն նշեցի, ամենահավանականներից մեկն է, բայց ոչ միակը, հավանաբար լինելու են այդ իմ ասած 20-ի մեջից մինչև 5 վերջնական պրոդուկտ, միգուցե նաև ավել, սակայն այդ հարցի պատասխանը տրվելու է կլինիկական փորձարկումների երրորդ փուլի ավարտից հետո, որոնք կատարվում են աշխարհի տարբեր երկրներում։ Ինչ վերաբերում է որոշ շրջանակների կասկածների մասին, դե որոշ ամեղսունակ շրջանակների երկարատև կասկածներին նույնիսկ չեմ էլ ուզում անդրադառնալ, նրանց ամեղսունակությունը ժամանակն է ապացուցել, և իրենք շարունակում են դրա վրա կառուցել իրենց մարտավարությունը, փորձելով հույզերի վրա խաղալով մարդկանց մեծ հակապատվաստումային արշավ առաջացնել, ինչը անխուսափելիորեն ռիսկ է պարունակում մեր քաղաքացիների առողջության և կյանքի համար, և մենք պետք է մեր ճշգրիտ, կրթական և տեղեկատվական ինֆորմացիայով փորձենք այդ ամեղսունակությունը ճնշել, որտեղ այլ տարբերակ չկա։